Սիրելի ընկերներ, ողջույն։ Եթե ցանկանում եք ձեր ընկերներին, հյուրերին կամ տան անդամներին հյուրասիրել, յուրօրինակ, բայց միևնույն ժամանակ մատչելի արագ պատրաստվող քաղցրավենիք, ապա այս բաղադրատոմսը ձեզ համար է։ Եվ այսպես, հարում ենք 5 ձու։ Մինչև ձուն մի փոքր փրփրի, ապա ավելացնում ենք շաքարավազ 150 գրամ։ Հարում ենք այնքան, մինչև մասան կայունանա, սպիտակի և ավելանա ծավալով։ Պետք է ստանանք, ահա, այսպիսի մասը, որից հետո ստացված մասային ավելացնում ենք 160 գրամ ալյուր։ Նախապես իհարկե ալյուրը մաղել եմ։ Խառնում ենք զգուշությամբ, մեկ ուղղությամբ, որպեսզի պահպանենք ստացված ծավալը։ Երբ ստանում ենք համասեռ խմոր, ստացված խմորից վերցնում ենք 3-4 ճաշի դիթալ և տեղափոխում այլ տարայի մեջ։ Փոքր զանգվածին ավելացնում ենք կարմիր սննդային գունավորիչ և կրկին զգուշությամբ խառնում ենք, մինչև ստանանք հագեցած կարմիր գույն։ Հարմարության համար կարմիր գույնը տեղափոխում ենք խոհարարական բարկի մեջ և ծայրին փոքրիկ կտրվածք ենք անում, որից հետո ջրոցի տապակի վրա դնում ենք յուղաթուղթ և կարմիր խմորով նկարում ենք սրտիկներ։ Իհարկե այստեղ կարող եք տրվել երևակայությանը և նկարել ցանկացած այլ պատկեր։ Այնուհետև ջրոցի տապակը տեղափոխում ենք 180 աստիճանակացված ջրոց մոտ 2-3 րոպե, մինչև սրտիկները մի փոքր կայունանան և խմորը նրանց հետ չխառնվի։ Հանում ենք ջրոցից 2-3 րոպե անց և զգուշորեն տարածում ենք սպիտակ խմորը։ Նորից տեղափոխում ենք ջրոց և թխում մոտավորապես 5-7 րոպե, կախված շերտի հաստությունից և ջրոցի հնարավորություններից։ Ջրոցի ցանելուց անմիջապես հետո շրջում ենք սրբիչի վրա բիսկվիտի շերտը, հեռացնում ենք յուղաթուղթը, ապա նորից շրջում ենք և յուղաթղթի և սրբիչի օգնությամբ փաթաթում ենք ռուլետի նման, ինչպես ներկայացնում եմ տեսանյութում։ Առայժմ դնում ենք մի կողմ, որպիսի շերտը սառչի, և պատրաստում ենք կրեմը։ Կրեմի համար դասի մեջ լցնում ենք 200 ml սերուցք, 2-3 լիքը ճաշի գդալ խտացրած կաթ և վանիլին աստ ճաշակի։ Հարում ենք, մինչև ստանանք պինդ կայուն կրեմ։ Այս ընթացքում բիսկվիտի շերտը սառչում է, և որպիսի այն ավելի խոնավ լինի և երկար պահպանի իր թարմությունը, մի փոքր օծում ենք կոշարակով, իմ պարագայում դա խտացրած կաթի և ջրի խառնուրդ է, որից հետո կրեմի շերտն ենք տարածում հավասար և կրկին փաթաթում ենք ռուլետի նման։ Կարող եք այս ետապում ռուլետը փաթաթել սննդային թաղանթով և տեղափոխել սառնարան մոտ 1 ժամ։ Ես տեղափոխում եմ տախտակի վրա, կտրում եմ եզրերը և տեղափոխում սառնարան։ Մոտավորապես 1 ժամ անց կարող ենք կտրել և մատուցել մեր գեղեցիկ, համեղ և միևնույն ժամանակ շատ հեշտ ու մատչելի պատրաստվող ռուլետը։ Սիրելիներս, եթե հավանեցիք տեսանյութը, մի մոռացեք լայք դնել տեսանյութին, կիսվել ընկերների հետ և բաժանորդագրվել ալիքին։ Բարի ախորժակ։